Armenia TV-ի գարնանային նոր եթերաշրջանում շուտով կմեկնարկի երաժշտական զվարճալի երգիր «Թե կարող ես» հաղորդաշարը։ Հաղորդման ընթացքում հայտնի մարդիկ կմրցեն երաժշտական տարբեր ձևաչափերում, հաղթահարելով բազմաթիվ փորձություններ։ Մեզ հետ զրույցում հաղորդավար Վաչե Թոմասյանը խոստովանեց, որ նոր եթերաշրջանում էլ ավելի հետաքրքիր է լինելու։ Move your ass. Եթերաշրջանում ուրեմն սպասվում են մեզ մոտ նոր կոնկուրսներ, նոր մրցույթներ, հին մրցույթների մոդիֆիկացիաներ, սիրված, շատ լավ հյուրեր, ավելի մանդակրկիտ ձևով ենք ընտրում մարդկանց, երգիչներին, շատ ասեմ, որ երևի թե մի քանի հաղորդում, որ գնացել անցյալում, շատ երգիչներ արդեն իրենք են ուզում, որպեսզի գան, մասնակցեն և կարծում եմ հագեցած, գերհագեցած եթերաշրջանը լինելու շատ սիրված աստղերով։ Չեմ ուզում բոլոր փակագծերը բացել, բայց նաև փոփոխություններ կան, որը պետք է որ ավելի հետաքրքրի մեր հեռուստատեսողին։ Ոչ, նախորդ եթերաշրջանում երբ որ նայում են 1-1, ասես դավանություն է իրանում, ինչ-որ կողնապահություն է իրանում։ Իրականում դա լրիվ ես եմ, ոնց ուզում տենց անում եմ և իրականությունը հենց այդ է, որ ոչ մի բանից ելնելով, ոչ փող ունեմ մեջ, ունեմ, բայց այդ աշխատավարձը ֆիքս, բայց ոնց որ ցնցում ճիշտ անում եմ, էլի քմահաճ եմ ես, քմահաճ հաղորդավար եմ եւ ես եմ որոշում, այո, շատ բաներ։ Այս եթերաշրջանում ավելի քմահաճ, այս եթերաշրջանում վաբշե ես եմ սաղանում։ Դե հիմա այդ Move your ass. Move your ass. Move your ass.